Բարձր սիրելի հայրենակիցներ, ինչպես այսօր ավելի վաղ հայտնել եմ, այսօր մեր ընտանիքը ստացել է կրկնակի թեստերի բացասական պատասխան, ինչ նշանակում է, որ մենք առողջացել ենք կորոնավիրուսից, և ես այսօր կեսօրից վերադարձել եմ լիարժեք աշխատանքի, առաջին բացասական պատասխանը մենք ստացել ենք 3 կիրակի օրը, այսօր կեսօրին ստացել ենք կրկնակի տեստի պատասխանը և երկրորդն է բացասական։ Հիշում եք իհարկե, որ մենք դրական ախտորոշվել ենք նախորդ կիրակի և 7 օր անց բացասական տեստի առկայությունը մեզ ստիպում է, որպեսզի մենք վերանայենք մեր վարակվելու ժամկետների և հանգամանքների մասին պատկերացումները։ Իհարկե, մենք դրանով զբաղվում ենք և սեփական փորձը կարծում եմ մեզ կօգնի որոշ օգտակար հետևություններ անել և այն հետևությունները, որոնք հանրայնորեն օգտակար կլինեն, մենք կկիսենք նաև հանրության հետ։ Սիրելի հայրենակիցներ, վերջին օրերին գոհունակությամբ արձանագրում ենք, որ հակահամաճարակային կանոնների պահպանման որոշակի դրական դինամիկա է արձանագրվում, և ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր այն հայրենակիցներին, ովքեր միանում են հակահամաճարակային շարժմանը և ովքեր նախկինում են պահպանում էին այդ կանոնները, և իհարկե այն քաղաքացիներին, ովքեր դեռ կմիանան։ Ուզում եմ հիշեցնել, որ այն հակահամաճարակային գործողությունները դիմակ կրել օրինակ համատարած, իրենց կոնկրետ արդյունքները կարող են տալ ամենաշուտը մեկ շաբաթից, որովհետև հիվանդության վարակի հնարավոր ինկուբացիոն ամենակարճ շրջանը համարվում է 7 օրը, և ուզում եմ ընդգծել, որ շատ կարևոր է ոչ միայն հակահամաճարակային կանոնների ֆորմալ պահպանումը, այլև շատ կարևոր է այդ կանոնների ճշգրիտ պահպանումը։ Էլի ուզում եմ հիշեցնել, որ ոչ թե հակահամաճարակային այդ կանոնները դիմակ կրել, պահպանել սոցիալական հեռավորություն, պարբերաբար ախտահանել ձեռքերը և մյուս կանոնները հիմնարկ ձեռնարկությունների համար սահմանված, դրանք պետք է պահպանել ոչ թե չտուգանվելու համար, այսինքն դրա ֆորմալ կողմը չէ այնքան կարևոր, որքան բովանդակային։ Եվ էլի ուզում եմ հիշեցնել, որ դիմակների կրման այս և կան ավելի ստեղծագործական տարբերակներ, դրանք ամենևին չեն նպաստում իրավիճակի բարելավմանը, և ուզում եմ նաև ընդգծել, որ դիմակները պետք է կրել որոշակի ժամկետով, դրանք չի կարելի կրել անվերջ, և դիմակի կրման կանոնները նույնպես պետք է պահվե։ Ուզում եմ անդրադարձ կատարել նաև մեր քաղաքականությանը, հակահամաճարակային քաղաքականությանը։ Մենք գիտենք, որ ամենօրյա ռեժիմով քննարկումներ ենք ունենում, և մենք կայացնում ենք այնպիսի որոշումներ, որոնք մաքսիմալ համապատասխանում են Հայաստանի Հանրապետության շահերին, անվտանգության շահերին, տնտեսության շահերին, առողջապահական շահերին, և մեր խնդիրը ոչ միայն համաճարակային այս իրավիճակը հաղթահարելն է, այլև համաճարակային այս իրավիճակի հաղթահարման պահին Հայաստանի Հանրապետության տնտեսության, սոցիալ տնտեսական իրավիճակի և այլ պարամետրերով հնարավորինս առավել լավագույն վիճակում տեսնելն է։ Եվ ես ուզում եմ ընդգծել, որ այս պրոցեսի մեջ, բացի ընթացիկ սոցիալ տնտեսական խնդիրներից, մենք դնում ենք նաև քաղաքակրթական խնդիրներ, որոնք հույս ունենք, որ մեր այս ճգնաժամային իրավիճակի հաղթահարման արդյունքում մենք կունենանք։ Մասնավորապես տասնյակ տարիներով Հայաստանի Հանրապետությունում առաջացած և շարունակվող հերթ կանգնելու կուլտուրայից սկսած մինչև կարգի, օրենքի, համակեցության կանոնների, ուրիշների իրավունքների նկատմամբ վերաբերմունքի փոփոխությունը, և այս առումով մենք համոզված ենք, որ գնում ենք ճիշտ ճանապարհով։ Ուզում եմ կրկնել, մենք համոզված ենք, որ գնում ենք ճիշտ ճանապարհով, այլ բան, որ այդ ճանապարհը արդյունավետ, 100%-ով արդյունավետ կլինի այն պարագայում, եթե մեր քաղաքականության և համաճարակային կանոնների պահպանման մեր կոչերը հանրության կողմից լսելի լինեն ավելի ու ավելի շատ։ Ուզում եմ նաև գոհունակությամբ ընդգծել, որ
մեր կոչը հակահամաճարակային շարժում սկսելու նույնպես որոշակի արձագանք է ստացել, և ես հույս ունեմ, որ կձևավորվեն կամավորների մաքսիմում 2 հոգանոց խմբեր, ովքեր հակահամաճարակային կանոնները պահպանելով մեր մյուս քաղաքացիներին սիրով, հարգանքով և պատասխանատվությամբ կիրազեկեն հակահամաճարակային կանոնները պահպանելու կարևորության մասին, կաջակցեն և կրքաջալերեն մեր քաղաքացիներին այդ կանոնները պահպանել, նաև նրանք կգործեն շրջայցերի ձևով, կմտնեն բակեր, փողոցներ, շուկաներ և այլն, և մեր քաղաքացիներին առանց որևէ կոնֆլիկտային վիճակ հրահրելու, առանց որևէ, այսպես ասած, հանդիմանանքի, այլ ընդամենը սիրով, հարգանքով, հոգատարությամբ, եղբայրաբար, քույրաբար կհորդորեն, կքաջալերեն, որպեսզի բոլորը պահեն հակահամաճարակային կանոնները։